Հայաստանի Հանրապետության կառավարության 2010 թվականի հոկտեմբերի 21-ի համար 1499-ն որոշման մեջ լրացումներ եւ փոփոխություն կատարելու մասին Հայաստանի Հանրապետության կառավարության որոշման նախագիծը։ Նախագծի ընդունումը պայմանավորված է Հայաստանի Հանրապետությունը սպանդանոցային ծագման տեղական արտադրության կենտանական ծագման մթերքի եւ հումքի տեղափոխման եւ իրացման գործընթացների կանոնակարգմամբ։ Ներկայումս սպանդանոցային ծագման տեղական արտադրության կենտանական ծագման մթերքի եւ հումքի փոխադրման եւ իրացման համար տրվում է ձեւ համար 5 անասնաբուժական վկայականը։ Անասնաբուժական վկայականը տրվում է 1 խմբականակի համար, որը տարբեր խմբականակներով հետո հանձնվում է մի շարք իրացման կետեր։ Որպեսզի հետագծելությունը մենք ապահովենք, սպանդանոցը կամ թռչնաբուծարանը համապատասխան ձև 5-ին լրացուցիչ, հատուկ պիտակի ձև կսահմանվի, որով տվյալ խմբականակի բաժանման հետագծելիությունը կհիմնավորվի։ Միաժամանակ առաջարկող փոփոխությամբ հնարավորություն է տրվում անասնաբուժական ուղեկցող փաստաթղթերը, անվտանգության սերտիֆիկատները եւ համապատասխանության տեղեկանքը լրացնել էլեկտրոնային եղանակով, որի արդյունքում կպարզեցվի փաստաթղթի տրամադրման գործընթացը, ինչպես նաեւ սպառողը կարող է QR կոդի միջոցով ինքնուրույն ստուգել ապրանքի ստացման ամսաթիվը պիտանելիության ժամկետը։ Խնդրում ենք հաստատել։ Հարցեր, առարկություն։ Հաջորդ հարցը խնդրեմ։ Հաջորդ հարցով ներկայացվում եմ 2010 թվականի հոկտեմբերի 21-ի համար 1442-ն որոշման մեջ լրացումներ եւ փոփոխություն կատարելու մասին կառավարության որոշման նախագիծը։ Որոշմամբ կարգավորվում են սննդամթերքի եւ սննդամթերքի հետ անմիջական շփման մեջ գտնվող նյութերի ներմուծման, արտահանման եւ տարածքի փոխադրման, ինչպես նաեւ անասնաբուժական հսկողության ենթակա ապրանքների արտահանման ընթացակարգերը եւ դրանց իրականացման պայմանների հետ կապված հարաբերությունները։ Ներկայացված նախագծով առաջարկվում է անմիջական սննդամթերքի հետ անմիջական շփման մեջ գտնվող նյութերի եւ սննդամթերքի արտահանման գործընթացում վարչարարության պարզեցում, ժամանակի կրճատում, ներկայացվող տեղեկատվության հստակեցում, ինչպես նաև ԵՏՄ օրենսդրության համապատասխանեցում։ Կոնկրետ փոփոխությունները հետևյալն են. վերանայվել են հայտի բովանդակությունը, ներկայացվող պահանջները, հստակեցվել են արտահանման գործընթացի իրականացման համար պահանջվող փաստաթղթերը, որը թույլ է տալիս արտահանման սերտիֆիկատը տրամադրել ամենակարճ ժամկետում առանց լրացուցիչ վարչարության եւ ռիսկերի։ Հստակեցվել են արտահանման սերտիֆիկատի տրամադրման գործընթացում տեսուչի կողմից կատարվող գործողությունները։ Մասնավորապես հստակեցվում է արտահանման ժամանակ որ պահանջների կատարման նկատմամբ է ստուգվում արտահանվող բեռի համապատասխանությունը, որ փաստաթղթերն են ուսումնասիրվում եւ որ դեպքերում է բեռն ուղարկում լաբորատոր փորձարկման։ Հստակեցվել են արտահանման ժամանակ իրականացվող լաբորատոր փորձարկումների դեպքերը, մասնավորապես արտահանվող բեռը լաբորատոր փորձարկման ուղարկում են միայն տվյալ արտադրանքի խմբականակի անասնաբուժասային տարական փորձակնության եզրակացության անվտանգությունը հավաստող լաբորատոր փորձարկման արձակության բացակայության դեպքում։ Հիմնականը դրանք են, խնդրում ենք հաստատել։ Հարցեր, առարկություն։ Հստակեցման արդյունքում հեշտացել է թե դժվարանալու։ Այո, պարոն վարչապետ, չէ, հեշտացել այն առումով, որ նախորոք տնտեսությունը, եթե բոլոր փաստաթղթերի ինքն ունի նախորոք պատրաստված, լրացուցիչ լաբորատոր փորձակնության չի ընդառաջ եւ կատարակ ստանում է բոլոր սերտիֆիկատները։ Շատ լավ, շնորհակալություն։ Հաջորդ հարցը խնդրեմ։ Հաջորդ հարցով ներկայացվում է գյուղատնտեսության աջակցության հանրապետական կենտրոն փակ բաժնետիրական ընկերության դեբիտորական պարտավորությունները ներելու մասին կառավարության որոշման նախագիծը։ Նախագծի ընդունումը պայմանավորված է կառավարության 17 թվականի ապրիլի 13-ի համար 30380-ա որոշմամբ լուծարվող գյուղատնտեսության աջակցության հանրապետական կենտրոն փակ բաժնետիրական ընկերության դեբիտորական պարտավորությունների հայցը կանոնակարգելու անհրաժեշտությամբ։ Ընկերությամբ հաշվի կշռում արտացոլված այդ պարտավորությունը 2004-ից 2014 թվականների ժամանակահատվածում է ձևավորվել եւ ձևավորվել է այն ագրոլրատու թերթի եւ ագրոգիտություն ամսագրերի առաքման դիմաց շուրջ 509 բաժանորդների կողմից ընկերությանը չվճարված թվով 1156 թերթ եւ ամսագիր վճարների չվճարել դեպի պատճառով։ Հաշվի առնելով, որ պարտավորությունը միջին
Պարտքի գումարը, եթե բաժանում ենք ըստ բաժնի, 3500 դրամ է ընդհանուր առմամբ։ Հաշվի առնելով, որ պարտավորությունների դատական կարգով բռնագազման աշխատանքների ծավալը, աշխատատարությունը եւ այն հանգամանքը, որ բռնագազման համար ծախսված միջոցները կարող են անգամ գերազանցել դեբիտորական պարտավորության գումարի չափը, ինչպես նաեւ ընկերության լուծարման գործընթացն ավարտելու անհրաժեշտությունից ելնելով, առաջարկում ենք ներել տվյալ դեբիտորական պարտքը ընկերության եւ դուրս գրել այն։ Հարցեր, առարկություն։